պիտի խոսենք ձեր գործիքից Վեյվեյեմից, խոսքից տեքստ, տեքստից խոսք փոխակերպող գործիքը, ու ասեմ, որ իրոք բավականին մեծ ճշգրտություն ունի, ու ես նկատել եմ, որ նաև կետադրությունն է բավականին լավը։ Տվյալների էլի շատություն, հա, որոշ տեխնիկական հնարքներ ու արդյունքը լինում է։ Կանում հիմա նո update-ը սպասվում, հա, այդ update-ից հետո մի քիչ իրավիճակը կփոխվի դեպի լավը։ Սպասվում է մոտակա ժամանակում արևմտահայերենը, մի քանի բարբառներով արդեն զբաղվում ենք, Մշոն էլ է մեջը մտնում։ Ցանկացած լեզվի համար այս պահին կարող ենք այդ տվյալները քիչ տվյալներով ստանալ լավ արդյունք։ Անբանականություն ոնց որ լսում էր մեզ ու ձեզ հարց ունի։ Ձեր կարծիքով, ինչ քայլեր են անհրաժեշտ Հայաստանում արհեստական բանականության ոլորտի հետագա զարգացման համար, թե ակադեմիական, թե արդյունաբերական տեսանկյունից։ Հայաստանում դե առաջինը ես կասեի, որ գիտության մեջ ավելի շատ գումարներ, ռեսուրսներ, ֆինանսներ, հա, պետք է ներդրվեն կառավարության կողմից, որովհետև ինչ որ գործիքներ վերցնել, ուրիշ երկրներից օգտագործել այդ մի բան է, քոնը ստեղծելը ուրիշ բան։